Ցանկանում եմ ողջունել բոլորին։ Այսօր ջրամատակարարման ընկերությունը Վիոլա ջուրը հայտարարեց, որ մայիսից սկսած մինչև սեպտեմբերի 15-ը Երևանի մեծ մասը օրեկան 7 ժամ ջուր չի ունենա։ Ինչպես գիտեք, մեր հիմնական նպատակը մարդկանց մասին, մարդկանց կյանքի վրա ազդող փոփոխություններ բերելն է եւ լավարկումներ անելն է։ Ինչու է սա կարևոր։ Ժամը 12-ից մինչև առավոտ ժամը 7-ը մեր երկրում, մեր երկրի մայրաքաղաքում 21-րդ դարում 100 հազարավոր բնակիչներ ջուր չեն ունենալու։ Ու սա մեր պետական ռազմավարության ընդհանրապես սխալ քաղաքականության հիմնական կիզակետն է, արդյունքն է։ Պետությունը ունի 3 հիմնական ենթակառուցվածքային ուղղություն։ Առաջինը ջուրն է, երկրորդը գազը, երրորդը էլեկտրականությունը։ Ջրով մենք հասել ենք նրան, որ Երևան քաղաքում 21-րդ դարում մի շիշ ջուրը օրեկան 7 ժամ անհասանելի է լինելու Երևանի 100 հազարավոր բնակիչների համար։ Ձերը բայց ինձ արդեն կտրել են, հա, որ ձեր շիշը դատարկ է, պարոն Կարապետյան։ Արդեն կտրած է։ Ինչ վերաբերում է էլեկտրականությանը, վերջի 4 ամիսների ընթացքում անցած տարվա համեմատ Հայաստանում անջատումների քանակը բարձրացել է 40%-ով։ Մենք ունենք տոտալ կոլապս էներգետիկայի ոլորտում նույնպես 40%-ով աճ էլեկտրաէներգիայի անջատումների մեջ։ Ջրի մեջ ունենք անկում մատակարարման, էլեկտրաէներգիայի մեջ ունենք աճ անջատումների եւ մեր արտաքին քաղաքականության սխալ քաղաքականության արդյունքում մենք վտանգում ենք նաեւ գազամատակարարելու միջոցով։ Սա շատ կարևոր մարտահրավեր է մեզ համար։ Ջուրը անհրաժեշտություն է, ջուրը ճոխություն չէ։ Եվ մենք պետք է այս հարցը կարողանանք լուծենք նորմալ կառավարման արդյունքում մեր երկրում սա պետք է հարց չլինի։ Բժշկական հաստատությունները պետք է 7 ժամ ջրից զրկված չլինեն։ Ճիշտ կառավարումը սրանից է սկսվում։ Այսօր մենք ուզում էինք ներկայացնեինք այս խնդիրը մեր հանրությանը, ներկայացնեինք, որ ինչպես ջրի ոլորտում, ինչպես էլեկտրաէներգիայի ոլորտում, այնպես էլ բոլոր ոլորտներում մենք ունենք տոտալ պետական քաղաքականության բացակայության արդյունք է։ Ամենամեծ, ամենաջրառատ երկրներից մեկը տարածաշրջանի չի կարող բախվել այս խնդիրներից մեկը տարածաշրջանի չի կարող բախվել այս խնդրի հետ։ Ջուր կա, կառավարում չկա մեր երկրում։ Պարոն Կարապետյան, քաղաքացիները անխնայողաբար չեն օգտագործում ջուրը։ Օրինակ, գյուղերում ես տեսել եմ, որ գիշերային ժամերին, երբ ջուրը եղել է, այսպես իրենց այգիներն են բաց թողում, ոռոգում են եւ այլն։ Մինչդեռ ոռոգման ջուր կա, չէ՞, տրամադրվում, այսինքն խմելու ջրով ոռոգում են նաեւ այդ իրենց Դուք պատկերացրեք, 5 միլիարդ կուբամետր Հայաստանը ջրի պաշար ունի, ամեն տարի վերականգնվող։ Մենք ընդամենը օգտագործում ենք 170 միլիոն կուբամետր։ Չի կարող Հայաստանում ջրի խնդիր լինել։ Անգամ այն բանը, որը Հայաստանում շատ, շատ, շատ տարածված ու որը Հայաստանում որևէ խնդիր իրենից չի ներկայացնում, անգամ այդտեղ մենք ունեցանք կոլապս մեր երկրում։ Ինչ լուծում եք դուք առաջարկում։ Կորուստների նվազեցում, ինչպես եղել է ժամանակին էներգետիկայի մեջ, ժամանակին 20-30% կորուստներ է եղել։ Իջել է 6%-ի։ Կորուստների նվազեցման քաղաքականությունը պետք է լինի էներգետիկայի գծով փոխնախարար, պետք է լինի էներգետիկայի գծով նախարար ընդհանրապես, պետք է լինեն պատասխանատուներ, ովքեր աշխատում են ջրային կորուստների նվազեցման ուղղությամբ։ Ինչպես կարելի է 65% կորուստ ունենալ ու մարդկանց ասել ջուր մի սպառեք։ Բայց կարծեք Պարոն Կարապետյան, այս ավելի մեղմ է Վիոլա ջրին, քան օրինակ ՀԵՑ-ին, այն դեպքում, երբ որ դուք երկուսդ էլ եզակի օպերատորներ եք։ Ինչով է սա պայմանավորված։ Սա ընդհանրապես կառավարության քաղաքականության ձախողման վառ օրինակ է։ Յուրաքանչյուր վայր, յուրաքանչյուր տեղ, որտեղ ուզում եք ձեր մատը դրեք, կա ձախողում։ Ինչպես կարելի է 7 ժամ։ Իսկ կորուստները հիմնականում ինչից են, այսինքն ինչի հետևանքով են ջրային Համակարգային մի քանի բան, մի քանի բան, համակարգային ներդրումների բացակայություն, մենք մեծ ներդրումներ ենք արել, որ իջնենք էներգետիկայի մեջ 6% կորուստի։ Համակարգային ներդրումների բացակայություն, ճիշտ կառավարման, պետության մոտեցման, խիստ մոտեցման, այն մոտեցումը ինչ որ էներգետիկայում է եղել, էներգետիկայում պետության մոտեցման տարբերությունը, ճիշտը որ ասեմ, ավելի շատ կառավարման մոտեցման տարբերություն է շատ մեծ, եւ մենք տեսել ենք այն արդյունքը։ Երբ մենք ասում ենք, որ կորուստը ցանցերում 6% էր, մարդիկ մտածում են դա այդպես էլ պետք է լիներ։ Բայց մենք հիմա ջրի մեջ տեսնում ենք, թե ինչ է կատարում։ Ներդրումային ճիշտ քաղաքականություն, որպեսզի հասկանանք, Երևանի ամբողջ կենտրոնը սնուցվում է տասնամյակներ առաջ կառուցված ու շատ վատ վիճակում գտնվող Կուկուրուզնիկի կողքը գտնվող ջրամբարներից, որոնք տասնամյակներ շարունակ չեն վերականգնվել, վերակառուցվել։ Նաև օդում լուրեր են պտտվում, որ գառնի ջուրը հարևան ոչ բարեկամ երկրներում են տալիս, այն ձեր կարծիքի սրա վերաբերյալ։ Ես չունեմ այդպիսի ինֆորմացիա, գիտեմ, որ 2024 թվականի դեկտեմբերին համաձայնություն է, աշխատանք է սկսվել, դա Ադրբեջանում Ամերիկայի դեսպանատունն է հայտարարել, որ համագործակցություն է սկսել ջրօգտագործման հետ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, բայց այդպիսի տեղեկություն իհարկե չկա։ Պարոն Կարապետյան, այս թեմայով մենք այսօր շփվել ենք քաղաքացիների հետ ջրի թեմայով։ Արմատ Մեդիան հարցումներ արեց մարդկանցից, կարծիքներ փորձեցինք ճշտել ու բավականին այսպես դժգոհության ալիք կա։ Հիմա ուզում եմ հարցնել, հնարավոր համարում եք, օրինակ, ընտրություններին նախընթաց իշխանությունը փորձի լուծել այս հարցը բանակցություններով եւ այլն, եւ նախընտրական դիվիդենդ։ Դե կարծում եմ, Եթե կարելի է շարունակեմ հարցը, ոնց որ թոշակների դեպքում անդադ բարձրաձայնեցիք եւ ի վերջո 10,000 ու չնչին դրամով, բայց բարձրացրեցին։ Հնարավոր է նաեւ այս դեպքում աղմուկը մեծ լինի եւ գնան։ Մենք ամեն ինչ պետք է անենք, մենք ամեն ինչ պետք է անենք, որ մինչև մայիսի սեզոնը կարողանան այդ հարցը լուծման գալ։ Թոշակների առումով ես համարում եմ, որ սա ընդհանուր ընդդիմության եւ իշխանության կողմից վտանգի զգացողության արդյունքն էր, որովհետեւ որպեսզի դուք պարզ հասկանաք, պետական բյուջեում չկար դրված թոշակը բարձրացնելու ծրագիր։ Պետական բյուջեն ընդունվել է 2 ամիս առաջվա ծրագրով, մենք չունեինք թոշակը բարձրացնելու, պետությունը չուներ։ Եվ մենք սա համարում ենք հաղթանակ, մենք ուրախ ենք այս փաստի համար, որ վերջապես այսքան տարիներ հետո թոշակի այսպիսի բարձրացում եղավ։ Բայց դա նախընտրական դիվիդենտներ չի բերում։ Ընտրությունների օրը հայտարարել։ Ասեմ, դուք թող մարդկանց համար դրական ազդեցություն թողնի, մարդիկ, ովքեր 35,000 դրամ են ստանում, թող իրենց համար դրական ազդեցություն թողնի, մեր մարդիկ ունեն բարձր իրավագիտակցություն, բարձր գիտակցություն, կարծում եմ, որ ինչ էլ ուզենան անեն, մարդիկ իրենց կարծիքը կասեն, բայց վերջապես մարդկանց դրական արդյունք եղավ։ Այսքան տարիներ հետո լուրջ փոփոխություն եղավ։ Բյուջեում չնախատեսված աճ, ճնշման արդյունքում, վտանգ զգալու արդյունքում իրենք նախատեսեցին եւ թոշակները բարձրացրեցին։ Սա չէ հաղթանակը, Նարեկ ջան։ Դուք նշում եք, որ 8 տարի մատները չէին, մատը մատին չէին տալիս թոշակ բարձրացնելու համար, բայց չեք կարծում, որ ձեր այս հայտարարությունը մանիպուլյատիվ է այն առումով, որ 2018 թվականին թոշակը նվազագույն եղել է 16,000, կարծեմ 600 թե 900 դրամ, բայց այս տարիների ընթացքում հասել է մինչև 36։ Տեսեք, 21 թվականին իրենք հայտարարել են, որ միջին թոշակը պետք է լինի 60,000-ից ավել։ 21 թվականից հետո 5 տարվա ընթացքում միլիարդավոր դոլարներ ռուս-ուկրաինական պատերազմի արդյունքում Հայաստանի բյուջե մտնելուց հետո 49,000 դրամը չի անցել։ Իրենց խոսք տված թվերը չեն կատարել իրենք։ Ու մինչև վերջի այս պրոցեսներն էլ, մինչև մեր պրոցեսների մեջ ներգրավելն է, ոչ մի կանխատեսում չկար, որ իրենք պետք է վերանայեն։ Բյուջեում դրված չէր դա։ Սա ցույց է տվել, սա ցույց է տալիս, Դե, մենք տեսնում ենք վերջի 3-4 տարին, 21 թվականի վերջի 3-4 տարին մենք տեսնում ենք, որ նախանշած ցուցանիշի հետ համեմատած որևէ լուրջ տարբերություն չի եղել։ Իսկ ընտրություններից առաջ, անգամ եթե ընտրություններից առաջ է, այս աճը մենք ողջունում ենք, սա հաղթանակ է, սա ճիշտ քաղաքականություն է, լավ կլիներ, որ սա նաև հակառակ համեմատական ունենար պարգևավճարների հետ, պարգևավճարները վերանայվեին դեպի նվազում, իսկ թոշակները վերանայվեն որպես դեպի ավելացում։ Սա մեր կողմից, մեր ընդդիմադիր նաև որոշ գործընկերների կողմից աշխատանքի արդյունք է, նաև վտանգի զգացողության արդյունք է։ Բայց չեք կարծում, որ անհավասար պայմաններ են իշխանական լծակներ են ի վերջո կիրառում նախընտրական շրջանում։ Գիտեք, եթե այդ լծակները բերում են մեր ժողովրդի բարօրությանը, թող կիրառվեն։ Պարոն Կարապետյան, արգելեցին, հա, օրենքով բարեգործություն անելը որոշ ժամանակ առաջ։ Իսկ հիմա իրանք կարծես թե այսպես դիտարկում, հա, թոշակներն են բարձրացնում եւ մարդիկ, քաղաքացիները, փորձագետները այսպես կարծիք են հայտնում, որ սա օրենքով ընդունված ընտրակաշառքի ձև է, լեգիտիմ ընտրակաշառք է։ կա բարձր գիտակցություն մեր հասարակության կողմից եւ դա չեմ կարծում, որ կունենա այնպիսի ազդեցություն, մարդիկ կհասկանան, որ մեր երկրին պետք է ակտիվ ուժեղ տնտեսություն, որպեսզի կարողանանք հետագայում էլ բարձրացնենք մեր տնտեսության կողմից սոցիալական ոլորտին տրվող ֆինանսավորումը։ Դրա համար պետք է ակտիվ տնտեսական քաղաքականություն։ Ընտրությունից ընտրություն բարձրացնելը դա լուծում չէ։ Էլ եմ ասում, անգամ այս բարձրացման արդյունքում, որի համար մենք շատ ուրախ ենք, մեր երկրում ամենանվազագույն զամբյուղին դեռ չի հասել միջին թոշակը։ Ձեր իշխանության գալու պարագայում նվազագույն կենսաթոշակը ինչքան է կոստում։ Մեր քաղաքականությունը այսպիսին է. Հայաստանում կա 500,000 թոշակառու եւ 500,000 մոտ թոշակառու, որից տարիքային եւ նաեւ հաշմանդամություն ունեցող եւ մոտավորապես 800,000 գրանցված աշխատող, որից 600,000-ը մասնավորում, 200,000-ը պետականում։ Որպեսզի մենք կարողանանք, մեր քաղաքականությունը ինչում է կայանում, նոր աշխատատեղերի ստեղծման քաղաքականություն նպատակը ինչ է, եթե 200,000, 300,000, օրինակ 3 տարում 200,000, 5 տարում 300,000 աշխատատեղ ենք մենք կարողանում ստեղծում ենք մեր երկրում, դա բերում է միլիարդավոր դրամների եկամտահարկի վճարում, որի արդյունքում մենք կկարողանանք վերանայենք սոցիալական վճարները եւ մեր հասարակության նշանակալի մասի համար ապահովենք բազային մինիմալ զամբյուղի պահանջարկի իրականացում, այսինքն մարդը որ կարողանա իր թոշակով իր համար սնունդը, էլեկտրաէներգիայի վճարը, գազի վճարը կարողանա վճարի։ Պարոն Կարապետյան, եւ այդ բարեգործությունների հետ կապված հակակոռուպցիոն կոմիտեն ինչ որ ուսումնասիրություններ, կներեք, հարց եմ տալիս ձեզ, հակակոռուպցիոն կոմիտեն ինչ որ ուսումնասիրություններ է սկսել ուսանողների ուսման վարձերի հետ կապված, արդեն ինչ որ անձինք հրավիրվել են կառույց, ինչ որ տեղեկություններ ունեք գործընթացից։ Ոչ, Տաշիր բարեգործականը տասնամյակներ բարեգործություններով է զբաղվում, կա հազարավոր շահառուներ, դա այնպես չէ որ մինչև մի պրոցես է, մի պրոցեսից հետո մենք այդպիսի մտահոգություն, ճիշտ որ ասեմ, չունենք։ Ես ուղղակի նայում եի, որ այսօր ունենք միջոցառում ենք երիտասարդների հետ, ու ներկայացնելու ենք մեր տնտեսական քաղաքականությունը երիտասարդներին։ Եթե դուք ժամանակ ունենաք եւ լուսաբանեք, մենք ուրախ կլինենք, նաեւ հետաքրքիր կանցնի դրանից հետո երիտասարդների տեսլականը փոխենք։ Երիտասարդներին այսօր կասեք անցումային փուլում ով է լինելու ուժեղ Հայաստանի վարչապետի թեկնածուն։ Անցումային փուլը նշեմ այն է, որ պետք է սահմանադրությունում փոփոխություններ կատարեք։ Շատ լավ։ Երեկ Ազատության հարցազրույցը լսել եք։ Նայել եմ եւ հարցի պատասխանը չեմ ստացել։ Դուք ասում եք ձևակերպում, որ Հայաստանի սահմանադրությունը 5 անգամ պատասխանվել է այդ հարցին։ Շնորհակալ։ Համակարգով Այո։